Եվ այսպես մեր quiz time-ը սկսեց։ Ինչ եք կարծում, այստեղ վերև կբարձրանա, թե ներքև կիջնի։ Մի փոքր հուշում, այ այս պոչը ինչ որ բան ա նշանակում, նշանակում է stop hunting, ու այս սենց մի հատ մեգա մուրճ ա ստեղծվել։ Հետևաբար ինքը իջել ա, բարձրացել ա supply zone-ա, որից հետո կիջնի։ Ճիշտ ա։ Ճիշտ ա։ Անցնենք հաջորդին։ Այստեղ ինչ եք կարծում, կբարձրանա, թե կիջնի։ Այստեղ իջել ա, որից հետո սկսել ա բարձրանալ։ Այստեղ supply zone-այի եմ արդեն հանդիպում ու հետևաբար ինքը կիջնի։ Եվ այսպես, այստեղ ինչ եք կարծում, շուկան կբարձրանա, թե կիջնի։ Այս մեկը տեղի ա ունեցել շատ հետաքրքիր մի բան, որտեղ որ ունենք այստեղ մեր protected high, այստեղ ունենք լիկվիդացիոն զոնա, եւ այստեղ ունենք բարձրացող կետ, եւ այստեղ ինչ որ range-ի մակարդակում է։ Մեծ հաշվով այստեղ մենակ մի բան կա, որ ձեզ կարա հուշի ի վերջո լավն ա, թե վատն ա, ու այ էս պոչն ա, որը որ stop hunting ա։ Նախորդը, եթե կհիշեք, սրբել ա շուկան, որից հետո շատ ագրեսիվ ձևով բարձրացել ա։ Հետևաբար բարձրանալուն պես նաև թողել ա որոշակի հետքեր, որ օգնելու ա իրեն ինչ անել, վերև բարձրանալ, թե ներքև իջնել։ Եվ այսպես վերև բարձրանա։ Անցնենք հաջորդին։ Այստեղ ինչ եք կարծում։ Վերև կբարձրանա, թե ներքև կիջնի։ Այստեղ երկու հատ չոչ ա տեղի ունեցել, եւ ճիշտ պատասխանն է ներքև կիջնի։ Անցնենք հաջորդին, եւ այսպես պոչերի օրն ա այսօր։ Ինչ եք կարծում, վերև կբարձրանա, թե ներքև կիջնի։ Այստեղ ունենք չոչ, ինչպես նաև stop hunting։ Եվ ներքև կիջնի։ Այսքանը, եթե հետաքրքրեց, եթե կցանկանաք սովորել եւ հասկանալ այս ամենը ավելի խորացված, դիտեք մեր վճարովի դասընթացները, որտեղ որ սովորում ենք սա ու ավելի հետաքրքիր բաներ նույնպես։ Կհանդիպենք հաջորդին։ Հաջողություն։